Ոչ, ոչ, Սամանտա, դա հիմարություն է։ Խուան Մարկոսի հիմարություն կլիներ, ոչինչ չանել։ Լավ, ես գիտեմ, հարցը որտուտ է վերաբերում, բայց ես անկարծիք ինչ եմ, որ դու պետք է Կոլումբիա գնաս, առավել ևս առանց Վիլլիին ասելու։ Ես նրան երկտող եմ թողել, սիրելիս, դա ընտանեկան խնդիր է։ Նա եկել է մեզնից օգնություն խնդրելու, արի օգնենք նրան։ Լավ, գնա քաղաք, խոսիր մարդկանց հետ, դա իջի կիմանա, որ դու նրան ես փնտրում։ Շնորհակալ եմ, Խուան Մարկոս, դու հաղթաթուղթ ունես, Բերնարդոն չի թողնի, որ քեզ սպանեն։ Թողան ինչ ուզում է, ես գիտեմ, թե ինչ եմ արձկում, երբ երեխային վտանգ է սպառնում, բայց բոլոր նրանցից, ովքեր գնացել են, միայն ես եմ տուն վերադարձել։ Չի պատասխանում, աշխատիր հանգստանալ, որպեսի ստապ մտածես, անհնար է, ինչ-որ մեկը պետք է խանգարի Սամանտային ինքնաթիռ նստել, նա չի կարող Կոլումբիա գնալ, ես կասկացում եմ, որ ժամանակին օդանավակայան կհասնեմ, շատ կուզեի օգնել, բայց ոչինչ անել չեմ կարող, Դուվալ, խնդրում եմ, մնա երեխաներիս մոտ, ես սիրում եմ իմ երեխաներին, նրանց մենակ թողնել չի կարելի, ես չեմ կարող թողնել, որ Սամանտան Կոլումբիա գնա, ես գնում եմ նրան փնտրելու, ես պարտավոր եմ գնալ։ Ուր ես գնում, երեխաներդ… Շնորհակալ եմ։ Նավարո, Նավարո, հարի, հարի, այստեղ, թողեք ինձ, թողեք բացատրեմ, այդ ես պետք է ինքնաթիռ նստեմ, ոչ թե նա, նա իմ կինն է, իրականում ես չեմ կարողացել գրանցվել, թողեք ինձ, ինձ մի բարկացրեք։ Վիլի, դու ոչ մի տեղ չես գնա, դու կմնաս և կխնամես երեխաներին։ Ինչ ես ուզում ասել, քեզ ինչ է եղել, դու չես կարող գնալ այնտեղ, կինս ուզում է գնալ ու ինչ-որ թմրադիլերների հետ հանդիպել, խնդրում եմ, հասկացեք, դու չպետք է գնաս, այդպիսի բան չանես, այդ ես պետք է գնամ, ոչ թե դու, քեզ ինչ է եղել։ Ես քեզ սպանելու եմ, Նավարո։ Դու չես կարողանա գալ, ես հանել եմ քո նախնական պատվերը։ Ինչու ես ինձ հետ այսպիսի բան անում։ Որովհետև սիրում եմ քեզ, որովհետև սիրում եմ Նիկոլասին և մեր փոքրիկներին, և որովհետև ուզում եմ, որ մի օր մեր ընտանիքը միասին լինի։ Լսին ինձ, այդ ես պետք է գնամ, եթե քեզ հետ մի բան պատահի, ես կմեռնեմ։ Ոչ, ոչ, Վիլի, ես իմ միտքը չեմ փոխի, խնդրում եմ, վստահիր ինձ, երդվում եմ, ես կվերադառնամ Նիկոլասի հետ, երդվում եմ մեր սիրով, այն զգացմունքներով, որ մենք ունենք մեկս մյուսի նկատմամբ, երդվում եմ, սիրում եմ քեզ։ Բարև ձեզ, ողջույն, կարող եմ երկու բունյուելո և մի բաժակ սուրճ պատվիրել։ Հանգիստ, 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 սիրելիներս, վերջապես, վերջապես կնեցին, ինչ լավ է, տեսար Արտուրո, բավական է, Արտուրո, երեխաները կնաց են, մի աչիր, հեյ, Արտուրո, ինչու ես այդպես խանդում։ Սեմի, Սեմի, սիրելիս, ինչ կա։ Սիրելիս, ես արդեն քաղաքում եմ։ Ոչ, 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 հրամայում եմ քեզ վերադառնալ։ Լավ, լավ, դա հրաման չէ, ես միայն ուզում եմ, որ դու վերադառնաս։ Խնդրում եմ, սիրելիս, Բերնարդոն, հետ կբերի Նիկոլասին, եթե չբերի, ես կսպանեմ այդ սրիկային։ Ես կվերադառնամ Նիկոլասի հետ, վստահիր ինձ, սիրելիս, ինչպես են երեխաները, ինչպես են Վալենտինը և Լուսը։ Նրանք լավ են, հիմա քնած են, բայց շատ են կարոտում քեզ, ինձ նման, Երանի ես էլ կարողանայի գալ։
Բայց չեմ կարող մենակ թողնել այս հրեշտակներին։ Սիրելիս, դու նրանց հայրն ես, քեզնից լավ ոչ ոք չի կարողանա պաշտպանել նրանց, խոստանում եմ վերադառնալ։ Համբուրում եմ, սիրում եմ քեզ, սիրում եմ։ Ես քեզ ավելի շատ եմ սիրում, Սեմի, զգույշ եղիր, խնդրում եմ։ Լսիր ինձ, մենք Դահիճը պետք է իմանա, թե ինչ էր եղել այստեղ երեք գիշեր։ Պատմիր այն ամեն ինչ գիտես։ Հեյ, տեղացի ես։ Ես նոր եմ եկել այստեղ և ուզում եմ բիզնես սկսել։ Ինձ լավ ապրանք է պետք։ Դու ինձ հասկանում ես, չէ։ Ասա, դա Դահիճն է։ Տեսնում եմ, չես սիրում շատ խոսել։ Ինչ լավ նվերը, ես ուզում եմ քեզ մի բան հարցնել, ուր ես ուզում գնալ։ Ես Դահիճին եմ փնտրում։ Եվ? Այդ դու ես։ Ոչ։ Ինչ ես կարծում, որ Դահիճն ուզում է տեսնել քեզ։ Ես Սամանտա Վալդես Նավարոն եմ, Նիկոլասի մայրը, որդիս եկել է Ջեսիկային գտնելու, ես էլ նրա ետևից եմ եկել, իմ որդու։ Ես քեզ լսեցի, Բերնարդո, եթե դու սիրում ես Սամանտային, իմ այստեղ մնալն ավելորդ է։ Դա ես եմ որոշում։ Մի կորցրուք ես, ես սիրում եմ Լուիսին, թող գնամ, և խնդրում եմ, ասա, թող նրան ոչինչ չանեն։ Զավ, ես ամեն ինչ կկազմակերպեմ ձեզ համար, սիրահար թռչնակներ, բայց հիմա դրա մասին խոսելու ոչ տեղն է, ոչ էլ ժամանակը։ Ինձ հիմա միայն կնոջս անվտանգությունն է հետաքրքրում։ Եթե նրան մի բան պատահի, ես կսպանեմ քեզ։ Բավական է, ես արդեն հոգնել եմ քո և կնոջս սպառնալիքներից։ Շշարժվես, Վիլի, թե չէ կմոռանամ, որ դու իմ որդին ես։ Հանիր այս կապը, ես ուզում եմ տեսնել որդուս։ Սպասիր, ահա, կամաց, կամաց։ Կապա։ Սկուշ, սանրված կտ կպճացնես։ Աստված իմ, երկնագույն աչքեր։ Թե մոխրագույն են։ Ինչ լավ ես բուրում։ Դու սքանչելի տեսք ունես։ Այս շրթունքները, աստված իմ, դու իմ թուլություն ես դարնում։ Սիրելիս, շարունակ իր խպել ինձ և ես ավելի շուտ կսիրահարվեմ քեզ, և մեղավորը դու կլինես։ Ինձ դուր է գալիս, երբ ինձ վատ են վերաբերվում, ազնիվ խոսքը։